Կհարցրեմ, հարգելի երկաղ լույս, ձեր թեժգիցը չի պատասխանում, օպերատորը չի պատասխանում, երկորա զանգում ենք, մի ամբողջ համայնք զրկվածա լուսավորությունից, նոր նորքի Ջրվեժ համայնքը գոյություն չունի, լուսավորություն, փողոցային լուսավորությունը բացակայում է, երկաղ լույս, դու գոյություն չունես, ուղղակի գոյություն չունես, ցերեկ եկաք ինչ-որ լույսեր սարքեցիք, միացրեցիք, ստուգեցիք, երկու հատ լամպուշկա փոխեցիք, բայց արդյունքում մի ամբողջ համայնք զրկված է լուսավորությունից։